Փետրվարի 3-ից սկսած Արցախի տարածքում գրանցվել է սեյսմիկ ակտիվություն, սակայն վերջին օրերի ամենաուժեղ ցնցումը գրանցվել է 3-3-ոյան։ Երկրաշարժի ուժգնությունն էպիկենտրոնում կազմել է 6-7 բալ, ունեցել է 1 նախացնցում և 6 հետ ցնցում։ Երկրաշարժը տեղի է ունեցել Շամախի քաղաքի շրջակայքում, Շամախից 8 կիլոմետր հյուսիս-արևելք, հետ ցնցումները 11-15 կիլոմետր շարավղով դեպի հարավ, հարավարևմուտք, արևելք եւ այլն։ 23-31-ին 5.4 մագնիտուդով ուժեղ երկրաշարժ գրանցվել, դա զգացել են Շուշիում, Ստեփանակերտում, Հադրութում եւ Մարտունիում։ Ստորգետնյա ցնցումներն ավելի ուժգին զգացվում են Քարվաճարի տարածքում եւ դա ունի իր պատճառը։ Երկրաշարժերի այդ ակտիվությունը հիմնականում պայմանավորված է Քարվաճարի շրջանում խզվածքի գոյությամբ։ Սեյսմիկ պաշտպանության արևելյան ծառայությունում իրականացվող շուրջօրյա հերթապահության ընթացքում 1 ժամյա պարբերականությամբ Մատյանում գրանցվում է մթնոլորտային ճնշման և ընդգետնյա ռադոնի արժեքները։ Եթե տատանումների տարբերությունը մեծ է, ապա դա համարվում է անոմալիա, ինչը խոսում է երկրաշարժի հավանականության մասին։ Տվյալների կտրուկ տատանումներ նկատվել են հունվարի 21-ից սկսած։ Բերձորում ունենք դիտակայան, որտեղ ամեն օր գրանցումներ են կատարում էլեկտրաչափական։ Մինչև վերեք մեծ չափով բարձրացել է դրա արժեքը, ու դա էլ է նախանշան երկրաշարժի։ 4.3 մագնիտուտով երկրաշարժը գրանցվել նաև այսօր Վաղարավոտյան ժամը 5:20-ին, իսկ հետո նորից կեսօրն անց։ Տեղական ժամանակով 14:19-ին Ադրբեջան երկրաշարժը տեղի ունեցել, ինչպես երեք, այնպես էլ այսօր ակտիվ է դեռ։ Հիմա երկրաշարժը կազմում է 4-5 բալ, ու ակտիվ ինքը դեռ շարունակվում է։ Ամեն անգամ օպերատորի կողմից մշակվում է երկրաշարժի գտնվելու վայրը, խորությունը, մագնիտուդան և բալը։ Ստացված տվյալներն անմիջապես փոխանցվում են հայաստանյան կառույցին։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, օր։